Պարոն Մանուկյան, դուք այսօր առավոտյան ձեր ելույթները սկսեցիք նրանից, թե ինչու է Ռուբեն Ռուբինյանը մեկնել ԱՄՆ մասնակցելու հայ-ադրբեջանական հարաբերություններին, որն էր այս դեպքում խնդիրը։ Ռուբեն Ռուբինյանը ոչ թե ԱՄՆ կամ գիտեմ Սինգապուր մեկնելու հարցն է, այլ Ռուբեն Ռուբինյանը, որ ներկայացնում է ազգային ժողով, ազգային ժողովի նախագահն է, պաշտոնապես նշանակվել է Թուրքիայի հետ բանակցություններով Հայաստանի բանակը։ Եվ անհասկանալի է նրա մասնակցությունը, որպես իր կարգավիճակով Թուրքիայի հետ բանակցելու մասնակցությունը հայ-ադրբեջանական բանակցություններին, որովհետև առաջին իսկ օրվա տասնամյակներ շարունակ հայ-ադրբեջանական հարցը Հայաստանը փորձել է տարանջատել հայ-թուրքական հարաբերություններին։ Եվ երբ որ Ռուբեն Ռուբինյանն էլ նշանակվեց բանակնած, այդ ժամանակ այդ քննարկումներում թուրքական նախապայմանների մասին խոսելով հատուկ շեշտ տվում էր, որ հայ-ադրբեջանական բանակցությունները չպետք է փոխկապակցել հայ-թուրքական հարաբերություններին։ Այս դեպքում համար զարմանալի է, որ այդ երկուսը փոխկապակցված են այս իշխանությունների դեպքում, օրոք արդյունքի դատապարտելի, որովհետև կրկնում է Հայաստանի արտաքին քաղաքականության կարևոր տարերից մեկը եղել է հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները իրարից փոխանցել։ Լավ, Բաբկենթունյանը ձեզ հակադարձեց, ասելով, որ մենք էլ պետք է գնանք Սևսովյանի շրջանակներում Անկարա, դուք էլ այդ պատվիրակության անդամ եք, բայց չեք գալիս, ինչի՞ չեք գալիս, բագայք։ Գայք մի բանով օգնեք, թուրքերին ձեր ասելիք ասեք։ Էկ իրականում Բաբկենթունյանը Տրկին հետո առիթ կունենամ Բաբկենին առանձին ասելու, որովհետև երբ որ ադրբեջանցիների կամ թուրքերի հետ կրտալու հարցը, շատ ակտիվ մասնակցել եմ կոնկրետ Սևտովյանի նախորդ լիագումարնիստը, որը Բելգրադում էր, որտեղ քննարկում էր հավստականների իրավիճակը Սևտովյան երկրներում, ձեկուցաբերն էլ ադրբեջանական պատվիրակության անդամ էր, դեռ հեռավար կոմիտեի նիստից սկսած այնտեղ կարևոր մի դրույթ կար Արցախի հետ կապված, Արցախի հակամարտության հաշտականների հետ կապված, որ մինչև վերջ կռիվ եմ տվել, եւ ոչ միայն ես, այլ նաեւ նույն Բելգրադ մեկնելուց առաջ պատվիրակության հետ խոսել եք, որ այս հարցով խոսելու եմ, նրանք էլ աջակցել են, եւ Բելգրադում շատ ծանր զրույցներ տեղի ունեցան, նույնիսկ ձեռբերում էինք համարում, որ որևէ այլ երկիր ադրբեջանական նախաձեռնությունը չպաշտպանեն։ Այմեն ինչ չեք մեկնում։ Իրականում Սևծովյանի հոբելյանական նիստ է, ինքը Անկարայում ավելի շատ վերածվելու է, այսպես ասեմ, հոբելյանական ներկայացման, եւ ցանկություն չկա, ուղղակի ես նպատակալ եմ գտնում մասնակցել միայն այն աշխատանքային համաժողովներին, որտեղ գիտես, որ կարևոր խնդիր կա քո ժողովրդին եւ կարևոր դերակատարություն։ Պարոն Մանուկյան, ձեր ֆրակցիայի մի շարք անդամներ այս ընթացքում ԿՊԱԿ-ների հետ մեկնել են տարբեր գործողումների ոչ պակաս անկարևորության, այսպես ասեմ, եւ որևէ օգուտ չեն բերել երկրին։ Հիմա այստեղ կօրինակ կարելի է, ես չգիտեմ որևէ նման դեպք, եւ եթե մեր գործընկերները մեկնում են նույն ԽԲ-ի նիստերի, ամենաակտիվ, ամենակարևոր մասնակցություն են ունենում ոչ միայն ԽԲ-ի, եթե նորից եմ խոսում, իմ մասին եմ խոսում, տարբեր էկզոտիկ երկրներ էլ են մեկնում, որևէ օգուտ չենք տեսել։ Պարոն Մակարյան, իմ մասին եմ խոսում, ինչ վերաբերում է Թուրքիա մեկնելու կոչին, երբ որ ես Թուրքիա եմ մեկնում կամ Թուրքիա եմ մեկնում, դրա մասին ողջ Հայաստանը իմանում էր, եւ մենք գիտենք այդ պատմությունները, դա հատկապես դրանից ելնելով եմ հիմա հարցում, այս անգամ էլ կարող եք գնալ եւ մարքեթինգ ձեզ հետ խոսում է Գեղան Մանուկյանը, ես նորից շարունակում եմ, ես երկու միջազգային պատվիրակության անդամ եմ, Հայաստան-Ռուսաստանի Դաշնություն Միջխորհրդարանականի, ՀԱՊԿ-ի եւ Սևծովյան ավազանի երկրների, եւ միակ դեպքը, որ մասնակցել եմ, կրկնում եմ, որը շատ կարեւոր էր այդ հարցում, Սևծովյանի եղել է փաստականների հարց։ Իմի դեպ տեղեկացնեմ, որ Աշտանը ԱՄՆ-ն անկացած Երևանում է տեղի ունենալու կոմիտեի նիստ, եւ որտեղ ես հանդես եմ գալու բոլոր երկրների առումնի ձեկուցով, երեխաների իրավունքների պաշտպանությունը Սևծովյան ավազանի երկրների, եւ այդտեղ խոսելու ձեկուցում անպայման տեղի գտնելու Լեռնային Ղարաբաղի, Արցախի հանրապետությունում երեխաների իրավունքների խայտառակ փոփոխություն։ Արդեն անդիմությունն էլ է սկսել իշխանությունների տերմինաբանությամբ Արցախին դիմել Լեռնային Ղարաբաղ, որովհետեւ ձևակերպումը ոչ կամ մի անգամ ձեկուցով եմ ես պատկերացնում։ Ձեկուցում է Լեռնային Ղարաբաղ եք նշել։ Ձևակերպումը կտակ, որովհետև ձեկուցը նոր-նոր սկսում է մշակվել, բոլոր երկրների պատվիրակությունները իրենց բաժիններն են ներկայացնում։ Այսինքն Լեռնային Ղարաբաղ եք նշել ձեկուցում։ Ձեկուցը, որ պատրաստ լինի նոր ներկայացնել։ Որովհետև պաշտոնական փաստաթղթում Լեռնային Ղարաբաղն է առաջմղվում որպես անվանում տարածքի, միշտ մեծ համար Արցախի հանրապետություն։ Ոչ, ոչ,
Լեռնային Ղարաբաղ ձևակերպում եթե լինի, դեռ հասկանալի է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը ձևակերպում, այդ արդեն լրիվ գովանդակությունը խոսում է։ Դուք ինչպես եք պատրաստվում այդ դեպքում ձևակերպել։ Ձևակերպենք այդ ժամանակ կամ պարզվում։ Լավ, հիմա դուք կարծում եք, որ Սևծովյանում, Անկարայում ընթացող Սևծովյան այդ համաժողովին որևէ էական բան չի լինել և դուք օրինակ այնտեղ անելիք չեք ունենա։ Օրակարգին ծանոթեմ, որևէ էական բան չկա մեր կողմից։ Դուք կարող եք դուք ձեր սեփական օրակարգով գնալ այնտեղ։ Նայեք, եթե աշխատակարգերին ծանոթ լինեք, միջազգային կառույցների, պատկերացնեք, որ օրակարգը ինչպես է ձևավորվում, աշխատաժողովները ինչպես են լինում, և երբ որ ես իմանայի, որ հնարավոր է օրակարգեր փոխելով համաժողովի մասնակցությունը ունենալ։ Ես նկատի ունեմ օրակարգը թեկուզ չփոխեք, բայց գնաք այդ օրակարգի շրջանակում, ձեր առանձին ելույթ ունենanak, ակցիա անեք։ Երբ որ ես պաստառ հարգելի երբ որ պետք է լինում պաստառը, պահում ի տարբերություն շատ-շատերի։ Երբ որ լրագրողին հարց է տալի, երբ որ լրագրողը որևէ խնդրի շուրջ հարցազրույց է վերցնում, նաև բարի լինի թող ուսումնասիրի օրակարգը, ծրագիրը, դրանից հետո շատ ավելի Պարոն Մանոկյան, օրակարգն ու ծրագիրը կարող են տարբեր լինել ձեր կողմից եմ ասում, ձեր սեփական օրակարգը այնտեղ։ Ոչ, նորից եմ գրում, լրագրողը շատ ավելի լավ կլինի մասնագիտացած ուսումնասիրի նույն Սևծովյանի աշխատակարգը, դրանից հետո արձանագրվի։ ԿՊԱ-ն ուղղակի ձեզ մեղադրում են, ասում են եկեք գայք օգնեք երկրին։ Չէ, չէ։ Երբ որ պետք է լինում, կրկնում եմ, առաջի շարքում եմ, որևէ վարկյանը չեմ նայում։